Ռուսվեր լուծաբանները եզրակացնում են, որ 2021 թվականին միջերկրական ծովում աշխարհը կարող է բախվել նոր պատերազմի։ ԱՄՆ-ի, Իրանի և Իսրայելի միջև մերձավոր արևելքում հակամարտության սրման իրական ռիսկից բացի, հնարավոր է արևելյան միջերկրական ծովում դաժան բախում տեղի ունենա Թուրքիայի և Հունաստանի միջև։ Հունաստանը և Թուրքիան պատմական հակառակորդներ են։ Նրանց ՆԱՏՕ-ի շրջանակում հաշտեցնելու փորձ կատարվեց, բայց ապարդյուն։ Այսօր իրավիճակը սրվում է այն փաստով, որ երկու երկրներն էլ գտնվում են տնտեսական ծանր ճգնաժամի մեջ և վերականգնման ու աճի համար անհրաժեշտ են խթանիչներ։ Դրանք կարող են լինել Կիպրոսի ափերի արևելյան միջերկրական ծովում հայտնաբերված հսկայական գազի հանքերը, այն երկիրը, որը կվերահսկի դրանց զարգացումը և արտահանումը Եվրամիության երկրներ, կստանա տասնյակ միլիարդավոր դոլարներ։ Ոգեշնչված Լեռնային Ղարաբաղում հաջողություններով նորաթուխ Սուլթան, Թուրքիայի նախագահ Էրդողանը կարող են նորից փորձել հարցը լուծել ուժի միջոցով։ Այնուամենայնիվ, ամեն ինչ շատ ավելի բարդ է, քան նա կցանկանար։ Կոշտ ասած, Կիպրոսը չի պատկանում Հունաստանին, այն ինքնիշխան պետություն է, որտեղ բնակվում են էթնիկ հույներ և թուրքեր։ Անկարան մատնանշում է Կիպրոսի 1878 թվականի հունիսի 4-ի կոնվենցիան, որտեղ կղզին ներկայացվում է որպես Օսմանյան կայսրության մաս։ Կիպրոսի հունական և թուրքական հատվածների համակեցության խնդիրը ներկայումս սրվել է մոտակայքում գազի հանքավայրերի հայտնաբերման ֆոնին, ինչպես նաև այն փաստով, որ կղզին առանցքային կետ է Իսրայելից Եվրոպա տարածքի խողովակաշարերի կառուցման համար։ Անկարան ցանկանում է իր բաժին ունենալ այս ամբողջ առատությունից, բայց հույները այլ կերպ են նայում հարցին։ Հիմքեր կան ենթադրելու, որ Թուրքիան կարող է փորձել Կիպրոսում կիրառել խնդրի ուժային լուծման Ղարաբաղյան տարբերակը։ Տեսականորեն իրադարձությունները կարող են զարգանալ հետևյալ կերպ։ Ինչ վերաբերում է Կիպրոսի թուրքական հատվածին, ապա հունական կողմից որոշ սադրանքներ են տեղի ունենում, որը Անկարային դրդում է կղզու ծովային շրջափակում գործադրել և այնտեղ ռազմական զորախումբ ուղարկել։ Դա անմիջապես ստիպում է Աթենքին միջամտել պաշտպանելու Կիպրոսի հույն բնակչությանը, որոնք կարող են իրենց նավատորմը կղզի ուղարկել և ինչ-որ ռազմական գործողություններ սկսել Թուրքիայի հետ ցամաքային սահմանին։ Նախագահ Էրդողանի խնդիրն այն է, որ Աթենքը ամենայն հավանականությամբ չի հանձնվի նրան, նորանշանակ Սուլթանի նեոոսմանյան զորավարժությունները առանց բացառության մեծ մտահոգություն են առաջացնում Թուրքիայի բոլոր հարևանների շրջանում։ Սիրիայի հյուսիս, Լիբիա, իր ծովային շելֆով, Լեռնային Ղարաբաղ, այժմ հունական կղզիներ, իսկ հետո ինչ, Կենտրոնական Ասիա, Աֆրիկա, Մերձավոր Արևելք, այս դեպքում ՆԱՏՕ-ի պաշտոնական դաշնակիցները ստիպված կլինեն աջակցել Հունաստանին։ Իդեպ ԱՄՆ-ն արդեն սկսել է դա ցուցադրաբար անել, այս 400-ի գնման համար դրանք պատժամիջոցներ կիրառեցին Անկարայի նկատմամբ։ Ամերիկացիները բացառեցին թուրքերին իրենց F-35 ծրագրից, հույներին հանձնելով 5-րդ սերնդի 6 կործանիչներ։ Պենտագոնը հասկացրել է, որ քննարկում է հունական Կրետեում գտնվող Հերակլիոն ավիաբազան որպես ինժերլիքին փոխարինող։ Վաշինգտոնը մտադիր է ամրանալ Թուրքիայի Դարդանել նեղուցի մոտակայքում, որտեղ ԱՄՆ բանակի ինժեներական կորպուսը ներկայումս արդիականացնում է Ալեքսանդրապոլիս նավահանգիստը։ Սրանք բավականին լուրջ ազդակներ են Անկարային, որոնք անտեսելը շատ ախոհեմ կլինի։ Արդյոք նախագահ Էրդողանը ռազմական բախման կգնա Հունաստանի հետ։ Սուլթանը կծում է միայն այնպիսի կտոր, որը կարող է կուլ տալ։ Ակնհայտ է, որ նա առաջնորդվելու է ԱՄՆ դեմոկրատական կուսակցության նորանցված արտաքին քաղաքականությամբ, իսկ թե ինչպիսին կլինի դա, դեռ կտեսնենք։ Իսրայելցի վերլուծաբան Դմիտրի Շուֆուտինսկին գրում է. Երուսաղեմի համար կարևոր է առավել բալանսավորված քաղաքականություն վարել տարածաշրջանում, կարևորել Հայաստանի հետ ավելի խորը բարեկամությունը և նույն ժամանակ չհրաժարվելով իր դաշնակից Բաքվից։ Արդյոք կիսում է այդ տեսակետը իսրայելցի հայտնի հրապարակախոս քաղաքագետ Ավիգդոր Էսկինը։ Իսրայելը մեծ տերություն չէ և չի ձգտում ազդել իրավիճակի վրա Կովկասի տարածաշրջանում։ Ադրբեջանի հետ փոխգործակցությունը կարևոր է իրանական ուղղությամբ համագործակցության պատճառով։ Դա ռազմական համագործակցություն է 5 միլիարդ դոլար արժեխության պայմանագրով, ինչպես նաև ըստ արևմտյան աղբյուրների հետախուզության ոլորտում։ Ադրբեջանի խնդրահարույց հարաբերությունները Իրանի հետ հանգեցրել են Բաքվի համար իսրայելական ռազմական ներուժի շահավետ օգտագործման, պաշտպանելու սեփական ինքնիշխանությունը Իրանից հնարավոր ոտնձգություններից։ Իսրայելը այնտեղից նավթ է գնում, բժշկական և գյուղատնտեսական սարքավորումներ է մատակարարում, այսինքն մեր երկրների միջև հաստատվել են փոխ շահավետ հարաբերություններ ռազմական համագործակցության հետախուզության ոլորտում, ինչպես նաև տնտեսական գործընկերության հարցերում, սակայն քաղաքական ոլորտում Բաքուն մնում է Իսրայելի դաշնամին։
Ադրբեջանը բոլոր միջազգային կազմակերպություններում միշտ դեմ է քվեարկում Իսրայելին։ Մասնակցում է Անկարայի հովանու ներքո գտնվող հակաիսրայելական հավաքներին։ Բաքուն մինչ այժմ հրաժարվում է դիվանագիտական հարաբերություններ հաստատել մեզ հետ, նույնիսկ այն բանից հետո, երբ արաբական առաջատար երկրները դա արեցին։ Սա որոշակիորեն հիշեցնում է Հայաստանի ու Իրանի բարդ հարաբերությունները։ Մի կողմից Թեհրանը ամենակարևոր օգնությունը ցուցաբերեց 90-ականների սկզբին, եւ այնուհետև ոչ մեկ անգամ գործեց Երևանի շահերին համահունչ, բայց Իրանի ղեկավարների քաղաքական կողմնորոշումը շատ կոշտ է, պահանջ Հայաստանից ամբողջությամբ դուրս գալ Ղարաբաղից, բազմավեկտորի օրինակ։ Իսրայելի հարաբերությունները Կովկասի երկրների հետ զարգացել են հետխորհրդային շրջանում։ Վրաստանը Իսրայելին ի սկզբանե բարեկամ երկիր է, որի հետ իսկապես եղբայրական հարաբերություններ կան։ Մենք նախանշեցինք իրավիճակը Ադրբեջանի հետ։ Մինչև վերջերս Հայաստանը հետաքրքրված չէր Իսրայելի հետ որևէ տեսակի հարաբերություններով։ Երբ Ադրբեջանի հետ ռազմական պայմանագիրը քննարկվեց, Իսրայելը դիմեց Հայաստանի Հանրապետության կառավարությանը եւ առաջարկեց նրան նույն գործարքը, բայց Հայաստանը դա նպատակահարմար չհամարեց։ Հարցին, թե ինչը պետք է անկյունաքարային լինի Հայաստան-Իսրայել հարաբերություններում, Էսկինը պատասխանեց. «Այս օրերին Հայաստանը խորը ներքին ճգնաժամ է ապրում. Իսրայելի հետ հարաբերությունները այժմ ընդհանրապես օրակարգում չեն. Եթե երկրում ձևավորվի ազգային միասնության կառավարություն, որը նպատակաուղված կլինի հայկական պետության կերտմանը եւ ամրապնդմանը, ապա արտաքին հարաբերությունները նորից կդառնան արդիական. Այդ դեպքում Իսրայելը կարող է լինել ոչ բարյացակամ միջավայրում գոյատևման եւ բարգավաճման մոդել. Բարձր տեխնոլոգիաների գյուղատնտեսության բժշկության ոլորտում համագործակցությունը բնական ուղղություններ կլինեն։ Եվ եթե Հայաստանում նրանք սկսեն աշխատել կառուցողական եւ կառուցողական ազգային գաղափարի վրա, որի մի մասը կլինի Սփյուռքի իրենց պատմական հայրենիք ներգրավումը, ապա Իսրայելի հետ գործընկերությունը կենսական նշանակություն կունենա։ Սակայն այս պահին Հայաստանը բոլորովին չի նայում Իսրայելին, եւ Երուսաղեմի համար այս ուղղությունը նույնպես առաջնահերթություն չէ։ Արդյոք ճիշտ էր պատերազմի օրերին Իսրայելից դեսպանի հետ կանչումը։ Այդ մասով Էսկինը նշեց. «Այսօր շատ կարելի է խոսել պատերազմի նախորդ տարիներին և պատերազմի տարիներին Հայաստանի սխալների մասին, սակայն այժմ շատ ավելի կարևոր է ողջունել նրան մի բարի վստահության խոսքով, երկիրը դեպի վերածնունդ և բարգավաճում ուղղորդելու հնարավորության վերաբերյալ. Այս օրերին Հայաստանի ընկերները կարող են դիմել սիրո, աջակցության և միասնության և դրական ուղղության վախտանքներով. Հայ ժողովուրդը անցել է ամենադժվար փորձությունները. Այժմ պահանջվում է բացասական ալիքի մերժում և անցում դեպի լավ վերաբերմունք, հանուն ստեղծագործության և միասնության»։